գիտեք, սովորաբար ինձ համար հերոսը, հերոս միայն զինվորն է, սահմանը պահող զինվորն է, բայց ես ուզում եմ խոսել նաև այդ զինվորի կյանքում դեր գտած մեկ ուրիշ հերոսի մասին, խոսքս ուսուցչի մասին է, իմ նախընտրած հերոսը ուսուցիչն է, այն ուսուցիչը, որը կրթում է, դաստիարակում է, որը սեր, ջերմություն է սերմանում բոլորին, բոլորին, սա մի կերպար է, մի մարդ է, որը բոլորի կյանքում կա, ու երբ ես ուզում եմ փնտրել ու գտնել, այ կա այդպիսի մի մասնագիտություն, որը բոլոր մարդկանց կյանքում կա և մնայուն է, ես կարծում եմ, որ դա ուսուցչի կերպարն է, դա ուսուցիչն է, գիտեք, դպրոց է, դաս է, դասապրոցես է, ուսուցում է, այս ամեն ինչ իր մեջ ներառում է հայրենիք, ծնող, ընտանիք, սահման, սեր, և այս բոլորի իսկական մարմնացումը այս շտրիխները, որ դնում է մարդու հոգում, ուսուցիչն է։ Ես ուզում եմ, որ գիտեք, ես չեմ ուզում ասել, որ թող սիրեն ուսուցչին, թող հարգեն, միևնույն է, սիրում ու հարգում են ուսուցչին, չկա այդպիսի մարդ, որ չհիշի իր ուսուցչին։ Դա բացառված է, որ լինեն այնպիսի մարդիկ, որոնք չհիշեն իրենց կյանքում դեր գտած լավ ուսուցիչներին։ Պարզապես ուզում եմ ասել, որ ուսուցչի կերպարը երևի թե հերոսների են առաջնային շարքերում է, որոնք աչքի են ընկնում արժանապատվությամբ, պատվախնդրությամբ և իրենց գործին նվիրյալ լինելով։ Իմ նախընտրած հերոսը մեր ժամանակների ուսուցիչն է։